ներկայացնում ենք կորոնավարակի հետ կապված վերջին փոփոխությունները մեր երկրում, ինչպես միշտ սկսում ենք վիճակագրական տվյալներից եւ այսպես։ Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 87 նոր դեպք։ Այս պահի դրությամբ մեր երկրում հաստատված է նոր կորոնավիրուսի 1917 դեպք։ Ավելի մանրամասն տեղեկությունները հայտնել Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցի բուժական գծով տնօրեն Մարինա Զուգբայան։ Արձանագրված կորոնավիրուսի 87 նոր դեպքից 29-ը կապված է Բաթումի քաղաքի, իսկ 24-ը Քութայիսի դպրոցի հետ։ 12 դեպք արդեն վարակվածների հետ շփում ունեցող անձինք են, 5-ն ունի Աջարիայում ճանապարհորդելու պատմություն, 4 դեպք ներմուծված է, իսկ 3-ը բուժ ազնակազմի անդամներ են։ Նրա խոսքով 10-ի դեպքում վարակման աղբյուրն անհայտ է, ընդանում է համավարակաբանական հետազոտություն։ Facebook լրատվական ցանցում գրառում է կատարել ստրատեգիա Աղմաշենեբելի նոր ընդդիմադիր կոալիցիայի առաջնորդ Թակո Չարքվյանին։ Նրա մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակը։ Մեջբերում եմ. Թանկագին ընկերներ, ինձ մոտ հաստատվել է COVID վարակը։ Ինձ լավ եմ զգում, կդիմանանք։ Սիրում եմ ձեզ, այժմ մտածենք ոչ թե իմ, այլ Իրմայի մասին։ Նա Ավստրիայում է, կիմանա նաև կանհանգստանա մեջբերման ավարտ։ Նշենք, սա արդեն երկրորդ դեպքն է վարակման քաղաքական գործիչների մոտ։ Չարքվյանին դարձավ վրացի երկրորդ քաղաքական գործիչը, ով վերջին օրերին վարակվել է կորոնավիրուսով։ Այս շաբաթ COVID-19-ը հաստատեցին Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Լևան Գոգիչիաշվիլի և նրա կնոջ լրագրող Վիկա Բուկյանի մոտ։ Այժմ նրանք բուժվում են Թբիլիսիի Բոչորիշվիլի կլինիկայում։ Հարգելի ընկերներ, ես հաստատեցի COVID-19-ը, ես ինձ ավելի լավ եմ զգում, դա աստված, որ մենք գոյատևենք, գրում է քաղաքական գործիչը։ Թակո Չարքվյանին կասկածում է, որ ինքը վարակը ձեռք է բերել Լևան Գոգիչիաշվիլից, միևնույն ժամանակ վարակը տեղի ունեցել ոչ թե անմիջական շփման, այլ պիրվելի հեռուստաընկերության համար հարցազրույցների ձայնագրման ժամանակ օգտագործվող ավելի նուրբ խոսափողի միջոցով։ Ըստ մթավարի հեռուստաալիքի, Չարքվյանին արդեն երրորդ օրն է ունեցել է բարձր ջերմություն, հազ և շնչառություն։ Լրագրողների հետ զրույցում քաղաքական գործիչը հայտնեց, որ տեղյակ է իր պատասխանատվության մասին, վատթարանալուց հետո տանից դուրս չի եկել։ Միևնույն ժամանակ նա տեղեկացրեց բոլոր այն մարդկանց, ում հետ հանդիպումներ է ունեցել վերջին օրերին։ Մի փոքր տեղեկացնենք Չարքվյանի գործնեության մասին նաև։ Օրենք և արդարություն կուսակցության հիմնադիրն է, նոր Վրաստան կուսակցության առաջնորդ Գյորգի Վաշաձեի հետ նրանք վերջերս լքեցին իշխանությունը միասնության մեջ ընդդիմադիր ասոցիացիան և ստեղծեցին Աղմաշենեբելի ռազմավարություն կոալիցիան։ Այսօրվա գրանցված վարակի դեպքերը մեր երկրում ռեկորդային են։ Իմերեթիում աճում է վարակվածների թիվը։ 87 նոր դեպքից 28-ը վերաբերում են տարածաշրջանին, այդ թվում 21-ը Քութայիսի 32-րդ հանրակրթական դպրոցին։ Այդ թվում տնօրենի և նրա տեղակալի մոտ հաստատվել է կորոնավիրուս։ Անալիզի պատասխանները հայտնի են դարձել քիչ առաջ։ Ըստ դպրոցի ներկայացուցիչ Նաթիա Խազարեզեի, անձնակազմի մի մասն այս պահին դպրոցում է և սպասում է շտապօգնության խմբերին։ Նրա տեղեկությամբ այս պահին ոչ ոք վարակին բնորոշ ախտանիշներ չունի։ Վարակը դպրոցում տարածվել է այն բանից հետո, ինչ ուսուցիչներից մեկը ներկա է եղել Թբիլիսիում կայացած հարսանիքին և շփվել է կորոնավիրուսով վարակված անձի հետ։ Նշված ուսուցչի նրա որդու և թոռան մոտ վարակը հաստատվել էր 3։ Այս բարդ իրավիճակի պատճառով այսօր առավոտյան Քութայիսի կենտրոնական հրապարակում սկսեց գործել բժշկական վրան, որտեղ յուրաքանչյուրը կարող են փորձարկել կորոնավիրուսը։ Իսկ ահա ինչ վերաբերում է Աջարիային, ապա այս երկրամասը Կարմիր գոտում է։ Կորոնավիրուսի 87 նոր դեպքերից 39-ը կապված են Կարմիր գոտու հետ։ Այս պահին հիվանդանոցում բուժում է անցնում 146 հիվանդ, իսկ կարանտինում է 26 հիվանդ։ Այնտեղ շարունակվում են ախտահանման աշխատանքները, Բաթումիում տեղադրվել են վրանները։ Ելնելով երկրում տիրող վիճակից, բոլոր մունիցիպալիտետները ստացել են զգուշացնող հրահանգներ։ Հրահանգը վերաբերում է սոցիալական միջոցառումներին, անհրաժեշտ է պահպանել բոլոր միջոցները վարակից զերծ մնալու համար։ Շրջանում այժմ խուճապ չկա։ Վերջինս Վրաստանում համավարակի տվյալները այնքան էլ ուրախացնող չեն, ինչպես նաև արդեն կիրառվում են որոշակի սահմանափակումներ։ Այսօր մենք փորձեցինք տեղեկանանք, թե արդյոք մեր շրջանը ստացել է հրահանգներ և պատրաստ է ևս մեկ անգամ անցնել այդ ամենի միջով։ Ուրեմն, ինչպես արդեն նշեցիք, այս վերջին շաբաթվա ընթացքում կորոնավիրուսի վարակի աճը զգալիորեն ավելացել է Վրաստանում։ Փակաստում ենք գտնվում ենք մեր մունիցիպալիտետը գտնվում է կանաչ գոտու մեջ, փակաստում ենք չունենք այսպիսի ոչ մի դեպք,
Ելնելով երկրում ստեղծված վիճակից իհարկե ունենք համապատասխան հրահանգներ, սրանք վերաբերվում են ուրեմն սոցիալական միջոցառումների վերաբերյալ, արդեն վերջի ամիսը, օգոստոս ամիսը նկատի օրեն կար ուրեմն առաջարկում միջոցառումների անցկացման ուրեմն վերաբերյալ. Կային ուրեմն դեպքեր, որտեղ որ գյուղեր քաղաքում էլ, որտեղ որ անցկացվում էին միջոցառումները, ելնելով արդեն այսօրվա դրությունից ունենք հրահանգ, որ փակ տարածքում ուրեմն սոցիալական միջոցառումները թույլատրվում են միայն 10 հոգով, այդ թվում ուրեմն մեկ սեղանի շուրջ ոչ ավելի քան 6 հոգի տեղավորելու պարտավորությամբ, իսկ բաց տարածքում թույլատրվում է անցկացնել սոցիալական միջոցառումներ առավելագույնը 100 մարդով, մեկ սեղանի շուրջ նստած 12-ից ոչ ավելի մարդով։ Հիմնականում այդ հրահանգներն են։ Մենք գիտենք, որ գալող շաբաթվանից սկսվելու է ուսումնական հաստատություններում դպրոցների գործունեությունը, այս ուղղությամբ էլ առողջապահության նախարարությունը մշակել է համապատասխան ռեկոմենդացիաներ, որով դպրոցները սկսելու են գործել։ Դպրոցների ստուգման հարցով զբաղվում է համապատասխան ուրեմն ծառայությունը, որը անցկացնում է մոնիտորինգ, յուրաքանչյուր դպրոցը հայտ է ներկայացնում, որի հետևանքով արդեն խումբը գալիս է և ստուգում է դպրոցը ինչքանով է պատրաստ նոր ուսումնական տարվան այս պայմաններում, ինչ պայմաններով այսօր առկա է երկրում։ Մանկապարտեզները դեռ չեն գործում, մենք ունենք հրահանգ, որ նրանք պետք է գործեն հոկտեմբերի 1-ից, տեսնենք ինչպես կլինի իրավիճակը երկրում, եթե ոչ մի արդ չլինի և նվազեցվի քանակը, իհարկե մանկապարտեզներն էլ կարողանան սկսել իրենց աշխատանքը։ Ուրեմն քաղաքապետարանները ունեն հատուկ հանձնարարություն, սրանք վերաբերվում են ՍՆԴ-ի ուրեմն հաստատություններին, որ այսպես կոչված ռեստորաններին և ծիսակատարումների սրահների ուրեմն վերաբերյալ, որտեղ մեր համապատասխան ծառայությունը հանդիպում է վերանորոշյալ հաստատությունների տերերի հետ և զգուշացնում է այն ամենի մասին, ինչի մասին մենք զրուցեցինք, խոսեցինք, այսինքն հավաքի ուրեմն քանակի վերաբերյալ և համապատասխան օրենքները պահելու, պահպանելու վերաբերյալ։ Հիմնականում դեռ այսօրվա դրությունով սա է, ինչ որ առկա է մեր մունիցիպալիտետում ելնելով երկրի իրավիճակից։ Ես հույսով եմ, որ մենք հետևելով այս ամեն պահանջը դիստանցիոն դեռ չենք աշխատում, իհարկե աշխատում էինք, այսպես ասած, դիստանցիոն ռեժիմով բացարձակ չենք աշխատել ենք պահելով դիստանցիան և ինչքանին հնարավորին չափ դիմակներով ընդունել ենք մեր քաղաքացիներին, դեռ շարունակում ենք աշխատել և հույս ունեմ, որ այս ամեն ինչը հետևելով, տեսնելով, ստիպելով, մենք կմնանք կանաչ գոտու մեջ և ընդհանրապես երկիրը և աշխարհը կազատվի այս համաճարակից։ Մենք գրեթե փետրվար ամսից այս վիճակի մեջ էինք, մեր մունիցիպալիտետը ելնելով իր հնարավորություններից մեր քաղաքացիները շատ լավ, այսպես ասած, պահեցին իրենց, պահպանեցին են ամեն ռեգուլյացիաները և օրենքները, որոնք որ պետք է պահպանվիր, փառք Աստծո ամեն ինչից, այսպես ասած, լավ հետևելով, խիստ հետևելով, մեկը մյուսին, այսինքն ինքնագիտակցությունը կար մեր քաղաքացիների մեջ,
Փառք Աստծո, ոչ մի դեպք չարցանագրվեց։ Իհարկե կային տնտեսական, սոցիալական խնդիրներ, որոնք որ արկա էին, իհարկե ձմեռային պայմաններ էր, մեր մոտ փետրվար, մարտ, ապրիլ, մայիսին գրեթե նոր գարնանային աշխատանքներն էին, մինչև գարնանային աշխատանքները ելնելը ելանք այս ճգնաժամից, երբ գյուղացին սկսեց իր աշխատանքներին, վերադարձավ իր աշխատանքներին, այդ ժամանակին կային անձնավորություններ, կային մարդիկ, որոնք որ զբաղվում էին ուրիշ գործունեությամբ, այսինքն առևտրով էին զբաղված, այդ ժամանակ նրանք այն արգելքները, որոնք որ սահմանափակված էր, դրված էր, համապատասխան օրենքները պահպանելով, նրանք էլի շարունակեցին իրենց գործունեությունը, իհարկե դադարեցված էին միայն, գիտենք, որ սննդի օբյեկտները, դպրոցները, մանկապարտեզները, իհարկե կային կան էկոնոմիկական, այսպես ասած, ճգնաժամ մունիցիպալիտետում, կային իհարկե քաղաքացիների դժգոհությունը, այսպես ասած, բայց դրա ուրեմն դրադեմ էլ նաև պետությունը հաստատեց մի որոշ կարգի օգնություններ, որոնցով ինչպես օգտվեցին, այնպես էլ շարունակում են օգտվել մեր քաղաքացիները, դրանց մասին դուք շատ լավ տեղյակ եք, կային համապատասխան ուրեմն կառավարության որոշմամբ համապատասխան օգնության կարգեր, որոնցով օգտվեցին մեր քաղաքացիները։ Այս պահի դրությամբ այս վերջի օգնությունն էլ վերաբերվում էր մեր փոքրիկներին, երբ ծնողները իրավունք ունեցան, ստացան, իհարկե համապատասխան, անցնելով համապատասխան ռեգիստրացիա, 200-ական լարի դրամական օգնություն փոքրիկների համար, սա էլ վերջի օգնություն, վերջի, այսպես ասած, ռեգուլյացիաներից վերջի օգնությունն էր, աստվածտա, որ մենք դուրս կանք այս ճգնաժամից և կառավարությունը ստիպված չլինի գտնել նոր ելքեր, բայց ես գիտեմ, որ մեր կառավարությունը հոգետանում իր քաղաքացիների համար և էլի կգտնի աղբյուրներ և ճանապարհներ, որպեսզի քաղաքացիներին հանի այս ճգնաժամից։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետ Անիվարդ Մոսոյանի խոսքերով կառավարության կողմից իհարկե թեև Նինոց Մինդայի շրջանը համարվում է կանաչ կոտի, բայց այնուամենայնիվ օրենքի կիրառումը վերաբերվում է բոլոր մունիցիպալիտետներին։ Իսկ որքանով են պատրաստ սահմանափակումներին մեր բնակիչները, փորձենք լսել նրանց կարծիքները։ Մեր ժողովրդին պետք է համբերություն, տոգունություն, համաճարակը մեկը, այսպես ասած, տարածվելու է։ Արդեն կանաչ զոնայից դուրս է գալիս դեղին զոնա, իսկ հետագայում նաև կրասնի զոնա, կարմիր զոնա։ Մեր ժողովրդի հիմնական նպատակը նորից կերգնեմ գա չթուլացնել ամեն ինչ, զգոն լինել ամեն ինչ նկատմամբ։ Այս համավարակը շատ վտանգավոր է, ես կասեմ, պետք է յուրաքանչյուր մարդ մտածի իր մասին, սոցիալական հերավորությունը պահպան է, ես կասեմ դա, օգտագործել ամեն ինչ հերավորությունը սոցիալական, բացի դրանից զգոն լինել։ Դե համավարակը մեկ է, մեր կառավարությունը թե տեղական, թե իշխանությունները պետք է մտածեն այդ ամենի մասին, բայց իշխանությունները մտածելով հետ մեկտեղ այդ ամբողջ, ինչ ասեմ, զգոնությունը պետք է չթուլացնեմ, միայն դրա միջոցով մենք կարող ենք ամեն ինչ հասնել։ Հայ ջան, ներ լուրջ ինչ ասեմ։ Իսկ վաղ խուճապ ունեք, որ հետագայում ավելի կբարթանա իրավիճակը։ Դե ես ամեն մարդու դեր չեմ կարող ասել, վախն ու խուճապը միշտ էլ կա։ Դես ի՞նչ կա, ես թագավարակը միջալով շատ վտանգավոր հիվանդություն է և ժողովուրդը պետք է ստապ լինի։ Այդ վախը գիտես ինչ որ մետեղ մարդկանց կոպն է, եթե վախ չլինի ցավը տանեմ, վախը եթե չեղավ, ժողովուրդը ստապ չլինի։ Այդ վախի միջոցն է, որ վախն է, որ մարդուն կարող է ստապ պահել, զգոն պահել, յուրաքանչյուր մարդ պետք է մտածի այդ բանի մասին։ Կա, գոյություն ունի, Վրաստանը ճիշտ է, հիմա Հայաստանը արդեն վայրեջք է ապրում, նկատում ենք արդեն, օրեցօր Հայաստանում արդեն գնում է ստաբիլնի ի վիճակ։
Հայաստան արդեն նորմալ վիճակ է, որովհետև արդեն 30-35%-ից աստամ մինչև 5%։ Ես չգիտեմ հիմա, որ ես կորոնավիրուսը 87 հոգի է դարձել ես սոլվադարությամբ, իշկան են տեստարել, իշկան է տոգոսային հարաբերությունը, ես չեմ կարող ասել։ Կարող է 20% է հասել, դավաճան, կարող է 30 է հասել, որովհետև տեստերի քանակով կորոշվի ամեն ինչ։ Եթե տեստը անենք, ասենք 1000 հոգի, 1000 հոգից 87-ը կազմեք մոտավորապես ասենք 12-13%, կարող արել են 300 տեստ, 300 տեստի պայմաններում արդեն տոգոսային հարաբերությունը կտրուկ կերպով բարձրանում է և հասնում է մինչև 30%, 20% կամ ասենք 25%, ես նորից եմ գրգնում, վախը ժողովրդի մեջ, դե խուճապի պետ չեմ մատնվել, բայց վախը կա ժողովրդի մեջ, ես ասում եմ, նորից եմ գրգնում, թագավարակը շատ վտանգավոր հիվանդություն է, աստված ոչ արածեւ չեմ ցանկանա ոչ մեկին, միշտ ստաբլ լինեն, ազգոն լինեն, այդ առաջ, որ ասում էինք, որ պահպաներ այդ համաճարը, համավարակի կանոնները եւ այլն, նորից եմ կերգնում, թող պահպանեն, այդ բոլորի պահպանելու հետևանքով ամեն ինչ մարդիկ կարող են խուսափել, ճգնաժամ ապրել, այսինքն վայրեջք ապրել այդ հիվանդությունը եւ մարդիկ առողջ կմնան։ Չէ, չեմ վախենա, սովորական գերիպեն մեկի չեմ, մարդկա ծանր տանի, մարդկա թեթև գտանի, ասենք խուճապի մատնվելու պատճառ չկա, բայց ասենք որ վերանա լավ կլինի, գոնե մարդիկ ամենը իրենց բանականոն հունով կսկսին ապրիլը, այս ամեն ինչ, այս խառնաշապուտը վերջանա, վերջապես մարդիկ խաղաղ կապրին։ Իսկ ընդհանուր առմամբ ինչպես է կարծում, եթե իրավիճակը արդեն դուրս գա հունից, մեր բնակիչները կկարողանան նորից պայքարել եւ նորից ոտքի կանգնել։ Դե ես նորից սկսեմ, ամեն մարդ այս մեր երկրի կառավարության գործը չէ, ասիկ ամեն մարդ ինքը իրեն վերա պատասխանատվություն դի, վերցս նոր ինքը իրեն պաշտպանե։ Այս Վրաստան քանի մարդ կապրի, այդքան մարդու պարտականությունն է այս վիրուսին դեմ պայքարել, որ ամեն ինչ վերջանա։ Մենակ կառավարությունը հեշտ բան չի կային, այն է մի մարդով է բանդուս չի գա։ Այսի համընդհանուր պրոբլեմը ու համընդհանուր լուծում է պետք։ Ինչքան էլ դժվար լինի ենթարկվել կառավարության կողմից որոշված սահմանափակումներին, բայց միևնույնն է, այն կատարվում է մեր սեփական առողջության եւ անվտանգության համար։ Ուստի հարկ եղած դեպքում եկեք չվտանգենք ոչ մեկի կյանքը։